Այսօր Աբովյանում իրականացնում էին խոզարկություն։ Իրականացնում էին խոզարկություն մեր հայրենակցի տանը եւ այն այլանդակությունը, որ կատարվել է խոզարկության ընթացքում, շատ դժվար է կոչել իրավական։ Մինչ փաստաբանը հասել է խոզարկության վայր, տունը ամբողջությամբ տակնո վրա արված է եղել եւ որևէ իրավական ընթացակարգ չի պահպանվել այդ խոզարկության ընթացքում։ Այսպես են մեր իրավապահ համակարգի ներկայացուցիչները առաջնորդվում օրենքով, այսինքն երբ պետք է հանդիպել քննչական կոմիտեի նախագահի հետ, ընթացակարգը պահանջում է դիմումներ, բայց երբ պետք է խոզարկությունը իրականացնեն դատավարության սահմանված նորմերին համապատասխան, այդ ընթացակարգի մասին որևէ մեկը չի հիշում։ Խոզարկության ընթացքում կարող էին ուրեմն վերցնել միայն խոզարկողի հեռախոսը, ընտանիքի բոլոր անդամների հեռախոսները վերցնել, այդպիսին է ընթացակարգը։ Ինչ վերաբերվում է վերջին օրերին, գիտեք, որ ԱԳՆ-ի մոտից բերման էին ենթարկվել 20-ից գրեթե 30 քաղաքացի, այսպես ասեմ, հետո նրանցից մի քանիսը հայտնվեցին հիվանդանոցում, 27-ը ձերբակալված էին եւ ձերբակալված են մինչ այժմ։ 27-ի նկատմամբ մեղադրանք չի ներկայացվել եւ դա նշանակում է, որ այսօր ժամը 3-ից մինչեւ 5-ը ընդհանուր ժամանակահատվածը նրանք ձերբակալվածների պահման վայրերից պետք է բաց թողնվեն։ Խոսքը վերաբերում է Երևանի, Աբովյանի եւ Մասիսի ձերբակալվածներին պահված վայրին։ Ես ուզում եմ մի բան նկատի ունենամ, հա, որ այնքան շատ էին բերման ենթարկվածները, այնքան շատ էին ձերբակալվածները, որ ստիպված մարդկանց տեղափոխել են Մասիսի եւ Աբովյանի ձերբակալվածների պահման վայր, ընդ որում կուզենայի, որ ինչ որ մեկը տեսներ, թե ինչպիսին անմխիթար վիճակում են գտնվում այդ կառույցները։ Հետևաբար մարդկանց 72 ժամ տարել են, ըստ էության պատժել են, ես սա օգտագործում եմ պատժելը ճակերտների մեջ, որովհետեւ եթե թեկուզ իրավական տեսակետից սա պատիժ չէ, այնուամենայնիվ 72 ժամ մարդուն ոչնչի համար պահել ձերբակալվածների պահման անմխիթար վիճակում գտնվող վայրում, դա արդեն մարդկային բոլոր նորմերի հետ որևէ ավերջ չունի։ Գիտեք, եթե մենք խոսում ենք, շատերն ասում են 72 ժամից կթողնեն ժողովուրդ, 72 ժամը դա մարդկանց անհիմն կերպով ազատության սահմանափակում է։ Մարդը 72 ժամ զրկված է ազատությունից, ինչի համար, որովհետև իրականացրել է իր սահմանադրական իրավունքը, որովհետև համաձայն չէ, որ իր երկիրը մաս-մաս նվիրեն Ադրբեջանին եւ Թուրքերին։ Դուք եք տեսել ձայնագրությունները, դուք եք տեսել, թե ինչպես են խաղա հանգիստ ակցիային մասնակցող մարդուն մեջքից բռնում հարվածելով տանում։ Աշոտ Հարությունյանը դրա օրինակն է։ Վնասվածքներով հարգաժան մարդուն խաղաղ ակցիայի ընթացքում ձերբակալում են, ինչի համար։ Դուք տեսել եք նաև, թե ինչպես են բերետավորներից ոմանք բաց են գտնում ասելու, եթե նույն փաստը խուլիգանի պես հարձակում ազգային ժողովի պատգամավորի վրա։ Քանիս թե դրա համար այս պահին պատասխանատվություն ենթարկում։ Մենք գիտենք, որ մեկի նկատմամբ մեկի լիազորությունները կասեցվել է եւ կարգապահական բարույթ է իրականացվում։ Բայց մյուսները, մի հատ այս որ 27-ի տեսագրությունները հատիկ-հատիկ նստած նայում էին, Աշոտ Սիմոնյանի տեսագրությունը չկարողացան նայել, չտեսան, թե ինչպես են Բորենու նման հարձակվում պատգամավորի վրա, բայց դեմքերը չկարողացան ֆիքսել։ Հազարավոր քաղաքացիների դեմքեր կարողանում են ֆիքսել, բերետավորների դեմքերը չեն կարողանում ֆիքսել։ Ասում են, հերոս են այն Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, ովքեր վճարում են հարկեր, բայց այլ հերոսների գլուխն են ջարդում իրենց հարկերով։ Բարի, ազդանշան տալու համար քաղաքացին մեքենայից հանում են եւ գլուխը փոթում են, բարի զգուն իմաստով, գլուխը պոտրաստ տեղափոխում են որսի հիվանդանոց։ Այսպիսին եք, այսպես եք հարգում ձեր հարկեր վճարող քաղաքացիներին։ Մարտակերտի, Ստեփանակերտի, Ասկերանի համայնքի ղեկավարների նկատմամբ վարույթներ է հարուցվում։ Ինչի համար, որ համայնքի գույքն են փրկել։ Ո՞վ է դուժեղը, դուժող այդ դեպքում։ Ադրբեջանը այդ նույն համայնքների հազարավոր գույքերին ա դիրացել։ Ուրա մի հատ քրեական վարույթ ցույց տվեք, որ Ադրբեջանի նկատմամբ համայնքի գույքի հետ կապված որևէ վարույթ է հարուցված։ Քաղաքացու դեմքի սրբազանն է նշած, ոստիկանի կոշիկի հետքն է։ Այդ
վարույթը ուր է։ Այսինքն միայն ոստիկաններին, մարդկանց վրա որեն ու խուլիգանի նման ուղարկելու համար են այս իշխանությունները։ Բայց քաղաքացիների իրավունքները պաշտպանելու մասին որևէ մեկը չի խոսում։ Ոստիկանության բարեփոխումներով հպարտացողներ, գոհ եք այս բարեփոխումներից, գոհ եք ձեր ստեղծած համակարգից։ Գիտեք, այս ամենակարևոր հարցը հետևյալն է. Արժե զրկվում է համակարգը, որը հետո խժռելու է այս համակարգը ստեղծողներին։ Ես ուզում եմ դիմել իշխանության ներկայացուցիչներին։ Բաղը, դուք ձեր ստեղծած համակարգի ձեռքը կրակն եք ընկնելու, ձեր գործերը քննելու է այն համակարգը և այն ընթացակարգով, ինչ ընթացակարգով այսօր դուք իրենց հրահանգում եք, որպիսի վերաբերեն Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, այն քաղաքացիներին, որոնք ունեն պատիվ, արժանապատվություն, ունեն հայրենիք և միջև ուզում են տեղ կանգնել իրենց հայրենիքին։ Ձեր համակարգը ձեզ է խշ